Առաջին իսկ պահից քրեական գործը երբ որ հարուցվել է քրեական օրենսգրքի 34-104 հոդվածի երկրորդ մասի 6-րդ եւ 10-րդ, ինչպես նաեւ 6-րդ եւ 10-րդ կետերով։ Ես հատկապես ցանկանում եմ երկրորդ մասի առաջին 6-րդ 10-րդ կետերով։ Հատկապես ցանկանում եմ անդրադառնալ 10-րդ կետին, խոսքը վերաբերում է խուլիգանական դրդումներով երկու եւ ավելի անձանց սպանության փորձին, որը կատարվել շատերի կյանքի համար վտանգավոր եղանակով։ Տեսեք, խուլիգանական դրդումները իրենց ինչ են ներկայացնում, որ եթե ավելի պարզ փորձեմ ներկայացնել, կոնկրետ չնչին առիթից բխած ինչ-որ սպանության դիտավորություն, որ բացարձակապես կարծեք թե առիթ չկար։ Այդ գործողություն կատարող անձը փորձում է իր եսը գերադասել, ցույց տալ իր առավելությունը շրջապատի նկատմամբ, անթաքույց արհամարանք ունի հասարակական նորմերի, բարոյականության նորմերի նկատմամբ եւ ամեն կերպ այդ եղանակով փորձում է ինչ-որ չնչին առիթից իր եսը գերադասել։ Եթե մենք կոնկրետ հենց փորձենք հասկանալ հարուցման պահին որտեղից նախաքննական մարմինն այդպիսի տվյալներ։ Չէ՞ որ հենց առաջինից պահից լրատվական միջոցներով մեծ արձագանք եղավ, որ այդտեղ եղել է վիճաբանություն, երկու անձինք ծեծի են ենթարկել Գոռ Առաքելյանին եւ դրա պատճառով նա հրազենից կրակոցներ արձակել։ Եթե հենց այդ նախնական տվյալները հիմք ընդունենք, բացարձակապես խուլիգանական դրդումների մասին խոսել չեն կարող։ Ես ինչ եմ սրա վրա անդրադառնում, որովհետեւ այս հոդվածով քրեական գործ հարուցելուց հետո այդ կետը ներառելով արդեն կաշկանդված են նախաքննական մարմինը եւ դատախազությունը, որպեսզի հետագայում այս անհիմն մեղադրանքի այդ հատվածը հանեն, վերացնեն, քանի որ տպավորություն կլինի, որ ինչ որ կերպ օժանդակում են Գոռ Առաքելյանին, իսկ այսօր իրենց առաջ այնպիսի նպատակ ունեն դրած, որ ամեն գնով բացառեն այդպիսի մտածելակերպը, այլ հակառակում համոզեն հասարակությանը, ինչին քիչ հետո կանդրադառնան։ Կամ այդ սպանության փորձի վերաբերյալ երկու եւ ավելի անձանց, եթե անգամ հարուցման պահին դա իրենց ինչ որ նշանակություն ուներ կամ կարող էր տեղ ունենալ իրականության մեջ, ապա արդեն գործի քննության փուլում, երբ որ համապատասխան ապահովություններ ձեռք բերվեցին, արդեն ակնհայտ է, որ այստեղ երկու եւ ավելի անձանց սպանության փորձի մասին բացարձակապես խոսք գնալ չի կարող։ Տեսեք, նախ անդրադառնանք երկու եւ ավելի անձանց սպանության փորձի այդ մեղադրանքին։ Սպանության դեպքում պետք է անձը կոնկրետ դիտավորությամբ ցանկանա որևէ մեկին ապօրինաբար կյանքից զրկի։ Եվ բոլորս էլ հասկանում ենք, որ եթե 2-ից 3 մետր հեռավորության վրա երբեմն նույնիսկ ըստ գործում արկա տվյալների կրակոց կա, որ կատարվել է 90 սանտիմետր հեռավորությունից, այսինքն 90 սանտիմետր հեռավորությունից եթե որևէ մեկը պատկերացնում է, որ անձին սպանելու նպատակով ոտքին է կրակում, կարծում եմ դա բացարձակապես տրամաբանության հետ կապ չունի։ Ներսես Մելքոնյանի սպանության փորձի վերաբերյալ, հա, Ներսես Մելքոնյանի մոտ արկա է 4 հրազենային վնասված, 4-ն էլ ոտքի շրջանում, ազդրի շրջանում։ Ընդ որում գործի տվյալների համաձայն այդ կրակոցները կատարվել են, երբ իրար դիմաց կանգնած են եղել, կոնկրետ իրադարձություն է տեղի ունեցել։ Եթե իրար դիմաց կանգնած 4 կրակոց է արձակում նրա ուղղությամբ, բնականաբար եթե սպանելու դիտավորություն կամ նպատակ կա, ապա ցանկացած մարդ հասկանում է, որ պետք է կրակի կամ կենսականորեն կարևոր օրգաններին, կամ գլխին, կամ սրտին, կամ ավելի նմանատիպ որևէ հատվածի։ Իսկ այս դեպքում 4 անգամ ոտքին կրակելը բացարձակապես չի խոսում, որ անձը ցանկացել է սպանություն կատարել։ Հաջորդը հենց Վալերի Հովհաննիսյան, հերթով անդրադառնում եմ։ Վալերի Հովհաննիսյանի վնասվածքս գործում արկա տվյալների պատճառվել է մեքենայի մեջ, երբ որ նա գտնվել է մեքենայի մեջ։ Հիմա տեսեք, երբ որ դուռը բաց վիճակում անձը կանգնած է մեքենայի մեջ նստած անձի ուղղությամբ կրակում է։ Կրկին հենց մեքենայի դուռը բաց ենք, տեսեք, ընդամենը 1-1.5 մետր հեռավորություն է բաժանում։ Նստած դիրքում ո՞նց ավելի հարմար գլխին անձի կրակել, սրտին, ավելի կենսականորեն կարևոր օրգանների, թե ոտքին։ Այնա նստած դիրքում։ Հիմա եթե նրանցից մեկը դիպչել է որովայնին, մյուսը ոտքին, այստեղ կրկին պետք է հասկանանք, որ սա ընդամենը նստած դիրքի արդյունք է կամ գուցե շարժման արդյունք է։ Մենք պետք է փորձենք հասկանանք դիտավորություն կար սպանելու, թե չկար։ Եթե կրակումը ներքև, հետևաբար սպանության դիտավորություն չկա։ Ավելին, սպանության փորձի դեպքում պետք է անձը իր կամքից անկախ հանգամանքներով չկարողանա սպանությունը ավարտին հասցնել։ Եթե ատրճանակի մեջ դեռևս փամփուշտներ կա ու չի կրակում,
Արդյոք չի վկայում, որ անձը սպանելու նպատակ չունի, ընդհանրապես ինչ-ինչ նկատառումներով վնասազերծելու նպատակ է հետապնդել։ Եվ ես չեմ ուզում այս պայն այդքան խորը անդրադառնամ, թե կոնկրետ նպատակը կրակելու ինչն է եղել, սա այս փուլի համար խնդիր չի, սա դեռևս կանդրադառնանք այս հարցին, ուղղակի նախաքննության այս փուլում չեմ անդրադառնա դրան, սակայն միանշանակ անհրաժեշտ պաշտպանության վիճակ է եղել նրա մոտ կրակոցները արձակելիս։ Ես էլ հետևյալն եմ ասում, նախ դուռը բաց է եղել, մեկ, թե դուռը ով է բացելու ինչ նպատակով գործում հստակ տեղեկությունները կան, այդ ինչպես եղավ, որ մեքենան նստելուց կամ մեքենայի մեջ մտնելուց հետո կրկին այդ անձանցից մեկը վերադառնում է, ինչ էր ուզում անել դրան դեռևս կանդրադառնանք հետագա փուլերում, այդ ինչու նստեցին մեքենան եւ չվարեցին, եթե նստել է մեքենան գնալու համար, ինչու նստեցին ու չգնացին, այլ այդ հարցերը բավականին էական են, ուղղակի այս փուլում դրան չենք անդրադառնա։ Այսինքն ես փորձ եմ անում ցույց տալ, որ այստեղ նաև սպանության փորձի վերաբերյալ որևէ ապացույց չկա։ Անդրադառնանք մյուս հարցին։ Հիմա տեսեք, ես վերջերս միջնորդությամբ հանդես եկա նախաքննական մարմնի միջնորդություն ներկայացրեցի, դա սեպտեմբերի 9-ն էր, որպեսզի նշված մեղադրանքը երկու ավելի անձանց սպանության փորձը շատերի կյանք համար վտանգավոր եղանակով եւ խուլիգանական դրդումները, որպեսզի վերացվի այդ մասով քրեական հետապնդումը դադարեցվի, քանի որ Գոր Առաքելյանը գործել է անհրաժեշտ պաշտպանության վիճակում։ Եվ ընդհանրապես այն տեղեկությունները ներկայացնեմ այս առումով, որոնք որ նաեւ բոլորին հայտնի են լրատվական միջոցներից, նախ հենց անձանց քանակությունը եւ ֆիզիկական տվյալներն ու ուժը դիտարկելու դեպքում կտեսնենք, որ Գոր Առաքելյանը եղել է մենակ, Վալերի Հովհաննիսյանը եւ Ներսես Մելքոնյանը երկուսով, նրանք ֆիզիկապես ավելի պատրաստված են, որոշ տեղեկությունների համաձայն նույնիսկ ըմբշամարտի կամ ձեռնամարտի մարզիչներ են, ամենայն դեպս սպորտսմեններ են, նաեւ ավելի հաղթանդամ են իրենց մարմնակազմությամբ, եւ այստեղ նաեւ խիստ էական է, որ Գոր Առաքելյանի հետ մեքենայում գտնվել է նրա կինը եւ 2 տարեկան երեխան, որոնք ամբողջ վիճաբանության ընթացքում հատկապես երեխան անդադ լացել է եւ այս ամեն ինչը բնականաբար նաեւ ազդում է անձի հոգեկան վիճակի վրա։ Հիմա եթե զուտ այս տվյալները հաշվի առնենք եւ ականատեսների ցուցմունքները, որ նրանք բավականին ագրեսիվ են եղել, կրկին չմանրանան դրան համապատասխան փուլում կանդրադառնանք, ապա միանշանակ ակնհայտ է, որ եթե անգամ զուտ այս ներկայացածի շրջանակում, որովհետև այլ տվյալներ նույնպես կան քրեական գործում, որին դեռևս չեմ անդրադառնում, գոնե այս սուղ տվյալներով նախաքննական մարմինը պետք է մտածեր գոնե անհրաժեշտ պաշտպանության սահմանազանցման կամ հոգեկան խիստ հուզմունքի վիճակի վերաբերյալ, սակայն բացարձակապես անուշադրության մատնված է այսպիսի հանգամանքները, քանի որ այդպիսի նպատակ էլ չունեն իրենք։ Հիմա տեսեք, այս միջնորդությունը ներկայացնելուց հետո նաև համապատասխան դիմումներ են ներկայացել գլխավոր դատախազին եւ քննչական կոմիտեի նախագահին։ Առաջին դեպքում դատախազությունից 0 արձագանք, այսինքն տեսեք, գլխավոր դատախազին հասցեագրված դիմումը ուղարկվում է Երևան քաղաքի դատախազին, որպեսզի պատասխանի։ Երևան քաղաքի դատախազը ուղարկում է կենտրոնի դատախազին, վարչական շրջանի, որպեսզի պատասխանի եւ մինչ օրս սպասում եմ կենտրոնի դատախազությունից համապատասխան պատասխանի։ Ես ուզում եմ հասկանալ, սա այնպես չի, որ օրինաչափ վարքագիծ է, ինչ է այս գործով այսպես, որ մենք դատախազությունից պատասխան չենք ստանում։ Չէ՞ որ դատախազությունը հենց այն մարմինն է, որը որ պետք է քննարկի նաև մեր դիմում բողոքները նախաքննական մարմնի գործողությունների հետ կապված։ Այսինքն դեռևս պատասխան չկա, կարծես թե պաշտոնապես չեն ցանկանում իրենց դիրքորոշումը դեռևս արտահայտել գուցե, ամենայն դեպս այն անգործությունը, որ ցուցաբերվում է դատախազության կողմից, բացարձակ անթույլատրելի է, քանի որ անմիջական հսկողություն իրականացնելով պետք է որ գործում արկա ապացույցներից տեղյակ լինեի։ Ինչ է ստացվում, միջնորդությունը ներկայացնելու օրը, նույն օրը մեղադրանքը փոփոխվում է, եւ մեղադրանքը փոփոխվում է ոչ թե հոդվածները մեղմացնելու կամ ծանրացնելու առումով, այլ բովանդակային առումով փորձագետների եզրակացությունները նշված մարմնական վնասվածքներն են նշվում։ Այսինքն սեպտեմբերի 9-ին նախաքննական մարմինը գործում արկա ապացույցների համակցության արդյունքում գտավ, որ այնուամենայնիվ մեղադրանքը նույնը պետք է մնա։ Դրանից հետո համապատասխան բողոք ներկայացրեցի գլխավոր դատախազին, կրկին քննչական կոմիտեի նախագահին եւ նաեւ միջնորդություն քննիչին
2 օր անց այս դեպքում միջնորդություն է ներկայացել հետևյալ բովանդակության, որ նախ առաջինը կրկին հիմնավորել է, որ գործ ունենք անհրաժեշտ պաշտպանության հետ, եւ երկրորդը, որ եթե անգամ անհրաժեշտ պաշտպանություն չի կամ գտնում եք այս փուլում չի, միանշանակ պարզ է, որ 2 եւ ավելի անձանց սպանության փորձ չկա, խուլիգանական դրդումներ չկա եւ շատերի կյանքի համար վտանգավոր եղանակը այս պահին միանշանակ բացառվում է։ Ինչ է ստացվում, դրանից ընդամենը 2 օր հետո կրկին մեղադրանքը խստացվում է։ Այս դեպքում արդեն նախաքննական մարմինը թե ինչ նոր ապացույցների հիման վրա, քանի որ այդպիսի նոր ապացույցներ ձեռք չեն բերվել նախկին ապացույցների գնահատմամբ, որոշեցին, որ այն 3 անձին, որոնք որ պատահական վնասվածքներ են ստացել, նույնպես որակվի որպես դիտավորություն։ Առաջին հայացքից կարծում եմ բոլորի մոտ էլ սա անսովոր ինչ-որ վիճակ է, որ այն պատահական անցորդների վնասվածքները համարվի դիտավորությամբ ծանր մարմնական վնասվածք,